Մայրը մայր է, սիրելի, քնած լինի թե արթուն, մեռած է թե կենդանի, միևնույն է, նա է շատ-շատ սիրելի։ Զաւակներն են տարբերվում, ամեն մեկը իր աշխարհն է կառուցում։ Մայրն է հզոր աշխարհում, թույլ էակներ մի կարծեք, կանացի են թեկուզ եւ, բայց հզոր են էությամբ։ Սուրբ մայր է մայրը կոչվում, արարիչ է անվանվում, այս կյանքի մեծ գաղտնիքը մայրերն են բացահայտում։ Քնած մայրեր աշխարհի, արթնացեք, ձեզ ճանաչեք, ձեր լույս աշխարհ բերածին մի հատ սիրո կայծ տվեք։ Սերը ցանի, բազմացնի, քնած բջիջ արթնացնի, մարդ գազանից տարբերի։ Մարդը մարդ է, լավ գիտենք, երկու ոտքեր նա ունի, որոնց վրա էլ հենվում, հոգու տունն է կառուցում։ Հոգին ներսում լռում է, անմեղ ու լուռ հսկում է, մինչև 7 տարեկան բնազդներով է շարժվում, բնազդները վերանա, մարդ գիտակցության կգա։